Քաղաքականություն, տնտեսություն, պատահարներ, իրադարձություններ Միացյալ Նահանգներից, Հայաստանից և ողջ աշխարից։ Օրվա ամենահրատապ նորությունների լրահոսով եթերում կրկին AMJN News-ի թողարկումն է։ Լոս Անջելեսի տաղավարում ձեզ համար աշխատում է Կարինե Կեպենյանը։ Առավել կարևոր իրադարձությունները նախ կարճ տեսաշարով։ ԱՄՆ-փոխնախագահը կոչ արել ուժեղացնել զենքի վերահսկողությունը։ Ամնոմ մարդիկ են զոհվել ձյան առատ տեղումների պատճառով։ 4 մարդու գնդակահարել են Լոս Անջելեսի կենտրոնում։ Ռաֆի Հովանիսյանը շարունակում է պայքարը։ Ողբերգական դեպք Լորեի մարզում։ Իսկ այժմ առավել մանրամասը։ ԱՄՆ-ի կոնգրեսում հանրապետականները պնդում են, որ նախագահ Բարակ Օբաման հանի Պենտագոնի ղեկավարի պաշտոնում առաջադրված Չակ Հեյգլի թեկնածությունը և պաշտպանության նախարարի պաշտոնում նշանակի մեկ ուրիշին, ով վեճերի տեղիք չի տա։ Համապատասխան դիմումը հանրապետական կուսակցության 15 սենատորների կողմից ուղարկվել է վարչակազմի ղեկավարի անունով։ Ուղերձին նախաձեռնողը եղել է կոնգրեսի վերին պալատում հանրապետականների խմբակցության փոխղեկավար սենատոր Ջան Քորնենը։ Նրանք իրենց դիրքորոշումը փաստարկել են նրանով, որ Հեյգլը, որն ինքն էլ անցյալում սենատոր է եղել Նեբրասկայի նահանգից, չի օգտվում երկուսակցական աջակցությունից։ Նամակի հեղինակները նշում են, որ այդ կարևոր պաշտոնի թեկնածուն չպետք է վեճերի կամ տարաձայնությունների տեղիք տա, սակայն նրանց կոչը հազիվ թե դրական արձագանք գտնի։ Կառավարող դեմոկրատական կուսակցությունը տեղերի մեծամասնություն ունի սենատում, որն էլ պետք է հաստատի Հեյգլի թեկնածությունը։ ԱՄՆ-ի նախագահ Բարակ Օբաման կողմնորոշվել է Եվրոպայում ՆԱՏՕ-ի զորքերի Միացյալ Հրամանատարի թեկնածուի հարցում։ Պաշտոնը կառաջադրվի ռազմաօդային ուժերի գեներալ Ֆիլիպ Բրիդլովին։ 57-ամյա Բրիդլովը Եվրոպայում և Աֆրիկայում ամերիկյան ռազմաօդային ուժերի հրամանատարն է։ 35 տարվա զինծառայության ընթացքում նա հասցրել է աշխատել Եվրոպայի տարբեր երկրներում։ Մասնավորապես Գերմանիայի Դեմոկրատական Հանրապետությունում նա եղել է Ռամշտայն կայանի հրամանատարը։ Եվրոպական դաշնակիցներին Բրիդլովի թեկնածությունը ներկայացրել է 3 Բրյուսել այցելած Պենտագոնի ղեկավար Լիոն Փանետան։ Ավելի վաղ ենթադրվում էր, որ Եվրոպայում ՆԱՏՕ-ի ուժերի ներկա հրամանատար Ջեմս Ստավրիդիսին փոխարինի Ջան Ալանը, որը գլխավորել էր դաշինքի խմբավորումը Աֆղանստանում։ Սակայն սկանդալային պատմության մեջ ներգրավելուց հետո Ալանը հրաժարվել էր պաշտոնից։ Ամերիկյան մամուլում բացահայտել են հոնորարի չափը, որը Հիլարի Քլինթոնը կստանա մեկ ելույթի համար։ ԱՄՆ նախկին պետքարտուղարը Հերի Ուոքեր գործակալության հետ պայմանագիր է կնքել, որը կազմակերպում է հայտնի անձանց ելույթները և դասախոսությունները։ Համաձայն պայմանագրի, Քլինթոնը յուրաքանչյուր ելույթի համար կստանա $200,000. Այդ գումարը ավելի է պետքարտուղարի պաշտոնում նրա պաշտոնական աշխատավարձից, որը նա լքել է մեկ ամիս առաջ, այն ժամանակ Քլինթոնը վաստակում էր $186,000. Չնայած հոսպիտալացմանը և առողջական խնդիրներին, նախկին պետքարտուղարը պատրաստում է նոր աշխատանքի անցնել Գառնանը։ Նա արդեն նշել է, որ միջոցների մի մասը կհատկացվեն բարեգործությանը։ ԱՄՆ-ի փոխնախագահ կոչ է արել ուժեղացնել զենքի վերահսկողությունը։ Դիտենք տեսանյութը։ ԱՄՆ փոխնախագահ Ջո Բայդենն ամերիկացիներին կոչ է արել աջակցել զենքի շրջանառության խստացմանը, հանդես գալով Քանետիկըտ նահանգում Սենդի Հուկ դպրոցի շենքի մոտ, որտեղ 26 մարդ էր սպանվել։ Բայդենն հայտարարել է, որ իրադարձություններից հետո ամերիկացիների վերաբերմունքը զենքի վաճառքի հարցի նկատմամբ փոխվել է։ Փոխնախագահը նշել է, որ եթե քաղաքական գործիչները չաջակցեն զենքի վաճառքի խստացմանը, ստիպված կլինեն վճարել դրա համար։ Բայդենը բարձր է գնահատել իշխանության մարմինների աշխատանքը, բայց ընդգծել, թե ամերիկային կդատապարտեն որպես հասարակություն, եթե որևէ գործողություն չձեռնարկվի քաղաքացիների զինված հարձակումներից պաշտպանելու ուղղությամբ։ Ամերիկյան ժողովուրդն աջակցում է մեզ, դուք պետք է դա իմանաք, դուք պետք է իմանաք, որ կա բարոյական գին, որը ստիպված ենք լինելու վճարելու անգործության դեպքում, ասել է ԱՄՆ փոխնախագահը։ Հունվարին ԱՄՆ նախագահ Բարակ Օբաման կոնգրեսի քննարկմանն է ներկայացրել զենքի խնդրի վերաբերյալ օրինագծերի փաթեթ։ Սպիտակ տունը կրկին առաջարկել է մասնավոր անձանց արգելել գրոային հրացաններ և բազմակի լիցքավորվող փամփշտականներ ձեռք բերել։ Օրինագիծը նաև պետք է արգելի առանց գնորդի անձը ստուգելու զենք վաճառել։ ԱՄՆ հրաձիգային ասոցիացիան արդեն իր դժգոհությունն է հայտնել Օբամայի առաջարկի վերաբերյալ։ Միացյալ Նահանգներում 2011 թվականին ծնողների կամ խնամակալների վատ վերաբերմունքի կամ անհրաժեշտ ուշադրության բացակայության պատճառով մահացել է 1570 երեխա։ Նման տվյալները պարունակում ԱՄՆ առողջապահության և
սոցիալական ծառայությունների նախարարությանը պատկանող երեխաների հարցերով Դաշնային բյուրոյի զեկույցը։ Զեկույցի հեղինակների խոսքով ընդհանուր առմամբ ամերիկյան ընտանիքներում 2011 թվականին վատ վերաբերմունքի կամ անուշադրության է արժանացել 676,569 երեխա, ըստ զեկույցի 78.3%-ի դեպքում երեխայի մահվան պատասխանատվությունը կրել են ծնողները, 13.4%-ի դեպքում կողմնակի անձին, 8.3%-ի դեպքում մեղավորներին հայտնաբերել չի հաջողվել։ Հիշեցնենք, որ 2007-ի հայտնի դարձավ, որ ԱՄՆ-ում Խորթ Մոր կողմից սպանվել է Ռուսաստանից որդեգրված 3-ամյա Մաքսիմ Կուզմինը։ Մեքսիկայի քաղաքացին ձերբակալվել է Կալեքսիկոյում գտնվող անցակետում, երբ փորձում էր գրեթե 37 փաունդ կոկաին անցկացնել ԱՄՆ տարածք։ Դաշնային իշխանությունների փոխանցմամբ թմրանյութի գինը կազմել է $440,000. Այն եղել է 15 փաթեթներում, որոնք թաքնված էին Չերոկի մակնիշի մեքենայի մեջ։ Կալեքսիկոյի 29-ամյա բնակիչը կանգնեցվել է անցակետում, երբ գործակալը նկատել է, որ նա թմրանյութի ազդեցության տակ է։ Ոստիկանները վարժեցրած շների միջոցով գտել են կոկաինը և ձերբակալել մեքսիկացուն։ Նա պահվում է Imperial County բանտում, առաջիկայում նրան մեղադրանք կառաջադրվի։ ԱՄՆ-ում մարդիկ են զոհվել ձյան առատ տեղումների պատճառով, դիտենք մանրամասները։ Վերջին 100 տարվա ընթացքում ձյան ամենաառատ տեղումների պատճառով, որոնք փետրվարի 21-ին գրանցվել են ԱՄՆ-ի կենտրոնական նահանգներում, առնվազն 2 մարդ է զոհվել։ Եղանակային վատ պայմաններ են 20 նահանգներում՝ Քանզասում, Միզուրիում, Քալորադոյում, Արիզոնայում, Նեբրասկայում։ Քանզասի և Միզուրիի նահանգներում, որոնք ազգային օթերևութաբանական ծառայության տվյալներով դարձել են տարերքի էպիկենտրոնը, արտակարգ դրության ռեժիմ է սահմանվել։ Օթերևութաբանները նշում են, որ ձյան տեղումներն ուղեկցվել են ուժեղ քամիով։ Ինչպես հաղորդվում է անբարենպաստ եղանակային գոտում, Քալորադո նահանգից մինչև Իլինոյս նահանգ հայտնվել է 60 միլիոն մարդ, ինչը կազմում է ԱՄՆ-ի ամբողջ բնակչության 20%-ը։ Եղանակն արդեն առնվազն 2 մարդու զոհվելու պատճառ է դարձել։ Նեբրասկա նահանգում զոհվել է 19-ամյա մի աղջիկ, իսկ Օկլահոմայում 18-ամյա մի երիտասարդ։ Ոստիկանության տվյալներով սայթաքուն ճանապարհին նրանք կորցրել են իրենց ավտոմեքենաների կառավարումը։ Առանձին շրջաններում ձյան ծածկույթի բարձրությունն արդեն գերազանցել է 45 սանտիմետրը։ Նման բան այստեղ չի եղել 1912 թվականից ի վեր։ Նահանգներում փակ են բոլոր դպրոցները, ինչպես նաև պետական և առևտրային հաստատությունները։ Օդանավակայանները արդեն հաղորդել են չվերթները չեղյալ հայտարարելու մասին։ Սիրելի հեռուստադիտողներ, դուք ինքներդ էլ կարող եք դառնալ AMGA News-ի թղթակից և մեզ ուղարկել ձեր նկարահանած արտակարգ պատահարների տեսագրությունները կամ լուսանկարները։ Լավագույնները կցուցադրվեն մեր եթերում։ Ոստիկանությունը հետաքննություն է սկսել, երբ այսօր Վեսչեստրում այրված մեքենայում տղամարդու դիակ են գտել։ Հրշեջները դեպքի վայր են ժամանել գիշերը ժամը 4:45-ի սահմաններում և 5400 West 99-րդ Street Hasse-ի մոտ այրվող մեքենա հայտնաբերել։ Կրակը մարելուց հետո վարորդի տեղում դիակ են հայտնաբերել։ Քնիչները նշել են, թե արտաքին զննությամբ մեքենա է բախվել կայանված մեքենաների և փախել է դեպքի վայրից։ Ականատեսները պատմել են, որ կայանված մեքենայի վարորդը փորձել է դուրս գալ այրվող մեքենայից, սակայն ապարդյուն։ Ներկայումս որոնում են փախած մեքենայի վարորդին պարզելու դեպքի բոլոր հանգամանքները։ 4 մարդու դանակահարել են Լոս Անջելեսի կենտրոնում գիշերային ակումբի մերձակայքում։ Միջադեպը տեղի ունեցել գիշերը ժամը 2:20-ի սահմաններում 1000 Hill Street Hasse-ում, The Belasco Theatre-ի մերձակայքում։ Ոստիկանության փոխանցմամբ երկու տղամարդ նախ վիճել են ակումբում, ապա վեճը շարունակել են բակում։ Վիճողներից մեկը դանակահարել է դիմացինին, ապա 3 վկաների, որոնք փորձել են օգնություն ցուցաբերել։ Տուժածներին տեղափոխել են հիվանդանոց, ըստ բժիշկների նրանց կյանքի ոչինչ չի սպառնում։ Ոստիկանությունը մի քանի մարդու ձեռնաշղթաներ է հագցրել պարզելու կասկածյալին և դեպքի հանգամանքները, արդյունքում նրանցից մեկին ձերբակալել են։ ԱՄՆ-ում տնտեսական լրտեսության դեմ խիստ միջոցներ է ձեռնարկվելու, դիտենք մանրամասները։ ԱՄՆ իշխանությունները մտադիր են հասնել նրան, որ մյուս երկրները տնտեսական լրտեսության և ամերիկյան կառավարությունից և ամերիկյան ընկերություններից առևտրային ոլորտում կարևոր տեղեկությունների գողության դեպքում պայքարի համար խիստ միջոցներ ձեռնարկեն։
Մենք կշարունակենք վճռական քայլեր ձեռնարկել ամերիկյան կոմերցիոն գաղտնիքների գողության դեմ պայքարի համար, որոնք կարող են օտարերկրյա ընկերությունները կամ օտարերկրյա կառավարությունները օգտագործել տնտեսական առավելություն ստանալու համար։ Կոմերցիոն գաղտնիքների գողությունը սպառնում է ամերիկյան ձեռներեցներին, խաթարում է ազգային անվտանգությունը և ռիսկի ենթարկում ամերիկյան տնտեսության անվտանգությունը, ասված է վարչության հրապարակած տնտեսական լրտեսության դեմ պայքարի ոլորտում ռազմավարության զեկույցում։ Գլխավոր դատախազ Էրիկ Հոլդերն ասել է, թե գաղտնի առևտրական տեղեկությունների գողությունը ամեն տարի ամերիկյան ընկերությունների համար արժենում է տասնյակ միլիարդավոր դոլարներ և վտանգ է հանդիսանում ազգային անվտանգության համար։ Վարչությունը խոստացել է, որ դիվանագիտական ալիքներով ճնշում կգործադրի այն երկրների վրա, որոնցից առավել մեծ է կիբերհարձակումների վտանգը։ Նախորդին Median ընկերությունը զեկույց է հրապարակել, ըստ որի ամերիկյան ընկերությունների վրա հակային հարձակումները կատարում է Չինաստանի ազգային ազատագրական բանակի ստորաբաժանումը հատուկ զորամասը։ Չինաստանի արտաքին գործերի նախարարության ներկայացուցիչ Հուն Լեյը հերքել է Median-ի ներկայացրած տեղեկությունը, հայտարարելով, որ Չինաստանը պարբերաբար դառնում է հակային հարձակումների զոհ, ընդ որում այդպիսի հարձակումներից որոշների հետքերը տանում են հենց ԱՄՆ։ Մնացեք մեր եթերում և ծանոթացեք հայաստանյան և միջազգային նորություններին։